Հորի մնակ, թերենց մեջ կարասները ոնց են գրկում, ոնց են սիրում ու պայպայում, խասունացող հասակ արնող համով գինում, որի մնակ պիտի խմեք, իսկ խմելուց հետո արդեն կհասկանաք. Վայելեք, կարասի գինի։ Այս հաղորդման հյուրը պետք է լիներ Հայաստանում Իրաքի դեսպանը, սակայն հայտնի իրադարձությունները, մասնավորապես հանկարծակի պատերազմը, դա անհնարին դարձրեցին։ Իրաքը ստիպված էր ետ կանչել աշխարհում հավատարմագրված իր բոլոր դիվանագետներին, այդ թվում Հայաստանում արդյունավետ կերպով աշխատող դեսպանին։ Ականատեսները վկայում են, որ իրաքցի դիվանագետը մեծ տխրությամբ և ափսոսանքով էր թողնում Հայաստանը, սակայն հույսով, որ մեր երկու երկրների կապը մոտ ապագայում կվերականգնվի։ Իրաք պետության յուրօրինակ, իսկ այժմ և միակ ներկայացուցիչներ մեր երկրում մնում են իրաքահայերը, ովքեր ունեն հատուկ համախմբող և ներկայացուցչական մարմին՝ իրաքահայերի միություն։ Իրաքահայերի բարեգործական մշակութային միությունը ստեղծվել է 1995 թվականին։ Հիմնական նպատակն է եղել համախմբել իրաքահայերին, ովքեր եկել են վերջերս, և 1947 թվականից մինչ այսօր։ Անց են կացվել բազմաթիվ միջոցառումներ, հավաքույտներ, սակայն վերջին տարիներին միությունը կորցրել է իր ակտիվությունը, հիմնականում լուրջ ֆինանսական խնդիրների պատճառով։ Հերթական պատերազմն Իրաքում դարձավ խթան բազմաթիվ հայերի արտագաղթի համար։ Դրանց զգալի մասը եկավ Հայաստան, սակայն մինչ օրս էլ չի գտել իրեն հայաստանյան իրականությունում։ Չափազանց դժվար է, ունենալով ամեն բան, ֆինանսապես բարվոք վիճակ, ամուր դիրքեր և հեղինակություն հասարակությունում, ի վերջո ունենալով պետություն, լինելով քաղաքացի, մի վայրկյանում կորցնել այդ ամենը։ Հայտնվել անծանոթ, թեկուզ և ազգային առումով հարազատ միջավայրում, Հայաստանում, և սկսել ամեն բան զրոյից։ Դա գրեթե ամեն իրաքահայի ստանդարտ անցած ճանապարհի նկարագրությունը։ Մարդիկ, ովքեր ապրում էին Իրաքի քաղաքներում, ունեին բարձրագույն կրթություն և կատարում էին հիմնականում մտավոր աշխատանք, այժմ Հայաստանում աշխատում են իբրև բանվոր, մի կերպ ապահովում են իրենց ընտանիքի գոյատևումը և ապրում ծայրահեղ ծանր պայմաններում։ Սակայն ամենացավալին այն է, որ այս մարդկանց ճակատագրով ադեկվատ կերպով չեն հետաքրքրվում ոչ Հայաստանում և ոչ էլ Սփյուռքում։ Կարելի ասել, որ իրաքահայերը կորցրել և դեռ չեն գտել իրենց։ Իսկ արևիտակ իրենց տեղի անվերջ որոնումներում հասցրել են հիասթափվել և մռայլ կերպով ընկալել իրականությունը։ Այդ մարդիկ մեր արյունակիցներն են, մեր տարապյալ ազգի առավել չարչարված բեկորները, որոնց պարզապես անհրաժեշտ է մեր անկեղծ ուշադրությունը, ըմբռնումն ու աջակցությունը։ Իրաքահայերը իրենց հարուստ մշակույթով, ավանդույթներով, յուրովի աշխարհընկալմամբ կարող են ավելի հարստացնել Հայաստանաբնակ ժողովրդի նկարագիրը։ Իսկ ապագայում նրանք կլինեն այն լուրջ և հիմնարար հենարանը, որի վրա կկառուցվեն կամ ավելի ճիշտ կվերականգնվեն իրաքահայկական հարաբերությունները, որոնք միշտ էլ եղել են բարձր մակարդակի վրա և ընդհատվել են միայն պատմական ծանր արհավիրքի, պատերազմի պատճառով։ Սարգիս Ամիրխանյանը նշեց, որ անգամ ծանր իրադարձությունների ճնշման տակ Հայաստանը լքելուց հետո Իրաքի դեսպանը կրկին վերադարձել է մեր երկիր, այս անգամ ուղղակի իբրև իր համար հարազատ դարձած մի վայր, հումանիտար օգնություն, առաջին անհրաժեշտության ապրանքներ ձեռք բերելու և իր ժողովրդին տանելու նպատակով։ Դեսպանը շատ ազդվել էր հայ ժողովրդի վերաբերմունքից և աջակցությունից բազմաչարչար Իրաքի ժողովրդին, նշելով, որ իսկական բարեկամները ճանաչվում են դժբախտության պահին։ Ամենածանր դեպքերը կարծես անցյալում են, պատերազմն ավարտվել է։ Մնում է միայն հուսալ, որ Իրաքը արագ և հնարավորինս անցավ կերպով կհաղթահարի ետ պատերազմյան շրջանը և կվերականգնվեն իրաքահայկական դիվանագիտական հարաբերությունները։ Իսկ իրաքահայերը իրենց ապահով, կայացած և երջանիկ կզգան թե Իրաքում և թե Հայաստանում։ Խոսեք մի փոքր Իրաքահայ համայնքից Հայաստանում, ինչ վիճակում է այն գտնվում, ինչ կապեր կան Իրաքի հետ և առհասարակ ինչ վիճակում է գտնվում հիմա մեր հարաբերությունները ձեր կարծիքով։ 2003 թվականից մինչ այսօր, երբ որ սկսվեց վերջին ամերիկյան գրոհը կամ պատերազմը Իրաքի նկատմամբ, բավականին հայեր գաղթեցին Հայաստան, իրաքահայեր, և մենք փորձեցինք անհատապես մեր միության անդամները, վարչության անդամները օգնել նրանց, ով ինչքան կարող էր, տան հարցում և այլ հարցերով աշխատանքի տեղավորման
հարցում։ Բայց չկարողացանք այդ հարցը գլոբալ, այսինքն ընդհանրապես չկարողացանք լուծել։ Բնական է, եթե անհատապես մոտենում ես հարցերին եւ ունենում ես քիչ հնարավորություններ, դա դժվար է լինում։ Իսկ այս վերջին երկու տարին ընդհանրապես մենք կարող ենք ասել շատ քիչ ենք շփվում նրանց հետ։ Դա ես համարում եմ թերություն, բայց ինչ առած, մենք էլ ունենք մեր խնդիրները։ Բայց կաշխատենք առաջիկայում ակտիվացնել մեր գործունեությունը եւ ավելի օգտակար դառնանք մեր հայրենագիտերին Իրաքում։ Կամ որ իմ կարծիքով Իրաքի հայ համանքի խնդիրը այսօր առավել քան հրատապ է։ Այսօր իրենք գտնվում են շատ ծանր պայմաններում։ Մեզ հասած տեղեկությունները վկայում են այդ մասին։ Վերջերս օրինակ տեղեկացա, որ նույնիսկ օրը մի ժամ էլեկտրակայանություն են ունենում։ Պատկերացրեք այդ պայմանները չոք երկրում։ Դա ասենք ամենա լավ պայմանն է համեմատաբար, եթե հաշվի առնենք, որ այնտեղ տեղի են ունենում ահաբեկչություններ, պայթյուններ եւ չգիտես վաղը, մյուս օրը, որ մեր հայրենագիծը այնտեղ զոհը դառնա, ասված մի առասը այդ ահաբեկչության կամ այդ պայթյունին։ Այդ սպաճարով այդ խնդիրը, ինչպես ասացի, շատ հրատապ է եւ պետք է լուծել։ Եվ ես կարծում եմ, որ դա համահայկական հարց է, այսինքն ոչ թե միայն Իրաքահայի հարցն է, որ Իրաքահայը պետք է մտածի այդ մասին, այլ բոլորը, Հայաստան պետությունը, ղեկավարությունը, այլ կարույցներ սփյուռքում պետք է աջակցեն, օգնեն ինչքան որ հնարավոր է։ Օրինակ, ինչպիսի քայլեր ձեր կարծիքով, կոնկրետ քայլեր պետք է ձեռնարկի Հայաստանը սփյուռքը, որպեսզի մի փոքր թեթևանա այդ վիճակը Իրաքում ապրող հայերին։ Իմ կարծիքով օգնել այդ մարդկանց, ովքեր ցանկանում են Իրաքից դուրս գալ, այստեղ որոշակի պայմաններ ապահովել եւ ասենք ինչքան հնարավոր է բնակարանով կամ այդ կեցության հարցը լուծել, մեկ էլ բանը աշխատանքը։ Գոնե ես չեմ ասում բարձր եկամուտով, այլ ինչ որ շոշափելի լինի այդ եկամուտը։ Բոլորը պետք է աշխատեն այդ ուղությամբ, քան որ այնտեղ անտանելի այդ մարդիկ, քան որ այնտեղ, ասենք, ելք չունեն, ստիպված մնացել են այնտեղ։ Ոչ թե սիրելով այդ պայմանները մնացել են, այլ ստիպված են մնացել։ Հաղորդման հովանավոր Շահումյան Վին ընկերություն։ Ինչ կարող եք ասել այսօր Հայաստանում ապրող Իրաքահայերի վերաբերյալ։ Արդյոք կա կազմակերպված համայնք, գործում է, աջակցում են միմյանց այդ մարդիկ կամ ստանում են պետական աջակցություն։ Եվ ինչ խնդիրներ կային, որ կցանկանայիք որ լուծվեին մոտ ապագայում։ Իրաքահայ համայնքը, ինչպես ասացի, երբ որ միությունը ավելի լավ էր գործում, այն ժամանակ համայնքը կարող եմ ասել ինչ որ չափով կազմակերպված էր, բայց գնալով ավելի пассиվացավ միությունը եւ հետեւաբար մենք համայնքի մասին քիչ տեղեկություններ ունենք եւ քիչ ավելի քիչ օգնություն ենք մատուցում նրանց, եթե կարելի այդպես ասել։ Իրենք խնդիրներ բնականաբար ունեն, քան որ եկել են Իրաքից, ճիշտ է, նրանք հայ են, բայց ունեն լեզվի խնդիր, ունեն հարմարվելու խնդիր, հոգեբանական խոչընդոտներ կան, ինքը արևմուտը հայ է, այստեղ արևելը հայ են եւ նախ եւ առաջ այդ խոչընդոտները պետք է վերացվեն։ Եթե մարդիկ ապահովված են աշխատանքով, ինչ որ չափով կսկսեն չմտածել այդ խնդիրների մասին, այդ խոչընդոտների։ Այսինքն ինքը որոշել է, որոշակի ազդեցություն է ունեցել արաբական աշխարհում, այլ մշակութային ազդեցություն, ճիշտ է, ինքը հայ է եւ փորձել է հայկական միջավայրում լինել, բայց ազդեցությունները տարբեր են այնտեղ։ Հայտնի է, որ Հայաստանում կար Իրաքի դեսպանություն եւ մենք ունենք դեսպան, դիվանագիտական անձնակազմ եւ բավական լավ դիվանագիտական հարաբերություններ գոյություն ունեին։ Հիմա ինչ վիճակում է գտնվում այդ ամենը, ինչ կարող եք ասել այդ դեսպանատան գործունեությունից, դեսպանից եւ արդյոք մենք կարող ենք մոտ ապագայում ակնկալել նոր դեսպանի նշանակում։ Երբ որ դեսպանություն կար այստեղ, Իրաքի դեսպանություն, միությունը ուներ ակտիվ կապեր այդ դեսպանության հետ, միջոցառումներին էինք մասնակցում և բավականին ակտիվ էին կապերը, բայց այդ վերջին դեպքերը, մեզ հայտնի դեպքերը, որտեղի ունեցան, բնականաբար փակվեց դեսպանությունը և դիվանագետները գնացին այստեղից։ Իհարկե Իրաքի նախկին դեսպանը վերադարձավ այլ գործերով, այլ բիզնեսով վերադարձավ Իրաք, բայց դրանից հետո մենք այլևս այլ կապեր չունենք այստեղ, բայց իմ տեղեկությամբ, ինչքան որ ես գիտեմ, մոտակա ապագայում Իրաքը չի նախատեսել դեսպանություն հիմնել Հայաստանում։ Ասեք օսեներ կան, բայց չգիտենք ինչ կանով են իրականություն դառնալու դրանք։ Իհարկե լավ կլիներ, քան որ բարեկամական երկիր են
Irakն ու Հայաստանը, լավ գլիներ դա, բայց տեսնենք, հուսանք որ դա լինի։ Ինչ հեռանկարներ եք դուք տեսնում Իրաքի եւ Հայաստանի փոխհարաբերություններում եւ արդյոք կարող է լինել համագործակցություն մեր ժողովուրդների միջեւ։ Բնականաբար, ասենք համագործակցությունը լինում է եւ ժողովուրդների միջեւ եւ ասենք տնտեսական համագործակցություն, քանի որ Իրաքը հարուստ երկիր է եւ այդ առումով կարող ենք, ասենք մենք շուգա գտնել այնտեղ Իրաքում, ինչպես նաեւ մնացած արաբական երկրներում, եթե մեր բնականաբար ապրանքները ավելի մրցունակ լինեն։ Դուք ինքներդ ծնվել եւ մեծացել եք Իրաքում, Բաղդադում։ Այո, ինչպիսի երկիր է Իրաքը, ինչ տպավորություններ, ինչ հիշողություններ կան այն ժամանակներից, ու երկիրը իբրև շատ գեղեցիկ յուրօրինակ արաբական երկիր, ժողովուրդը։ Իրաքը հայ ժողովրդին գրկաբաց ընդունեց ժամանակին եւ մինչեւ իմ Իրաքից դուրս գալը ես կարող եի ասել խտրականություն չէի տեսել այնտեղ։ Ես այնտեղ սովորեցի դպրոցում, համասարան գնացի, այնուհետև եկա Հայաստան։ Այնտեղ հիմնականում պատերազմական վիճակներ, որ մարդկանց մղում էր դուրս գալ այդ երկրից, դե չէ, այդ երկրում բավականին լավ էին պայմանները, ասենքան հատկապես հայ համայնքի համար, կամ որ ասենք մենք ունեինք համայնքում արհեստավորներ, արևտրականներ եւ ամեն մեկը իրեն դրսեւորում էր ինչպես որ պետք էր։ Այսինքն մենք խնդիրներ չունեինք։ Մենք ինչպես հայ մնացինք Իրաքում, ես այդպես կարող եմ ասել, երբ որ իսլամական հասարակությունում ես ապրում, քրիստոնյան ավելի իրեն պահպանելու համար կարող է, ասենք, այդ մեգուսացվածություն, եթե ճիշտ է ասել դա, դա է իրեն պահում, որպես հայ եւ որպես քրիստոնյա։ Բայց ցավոք կարող եմ նշել, որ հայոց լեզուն այնտեղ զարգացում չէր ապրում։ Գնալով մարդիկ հայերեն չէին խոսում, որովհետեւ Իրաքը որպես փակ երկիր, այնքան, ասենք, միշտ պատերազմների մեջ, Հայաստանի հետ կապերը շատ թույլ էին։ Հետևաբար ոչ մի մասնագետ, այսինքն բանասերները չէին գալու աշխատանքի համար Իրաքում։ Հետևաբար այդ կապերի, թույլ կապերի պատճառով էր, որ մենք Հայաստանի հետ առնչությունները քիչ են եղել եւ նաեւ ազդել է լեզվի վրա, հայոց լեզվի վրա։ Մենք փորձել ենք ամեն մեկս ինքնուրույն դա անել, ովքեր ցանկացել են բնականաբար եւ գիտակցել են դա։ Ես դպրոցը, որ ավարտեցի, մինչև 9-րդ դասարան մենք հայոց լեզու անցնում էինք, բայց ոչ ամենօրյա դասեր էին, որոշ ժամերգային շաբաթվա ընթացքում։ Հետո ունենք Կիրագնորիա դպրոցներ, եկեղեցու, միությունների շրջանակներում, այնտեղ դասավանդվում են հայոց լեզու, պատմություն։ Այդպես։ Դա էին մեր միակ միջոցը պահպանելու լեզուն։ Այսին եկեղեցու եւ միությունների շնորհիվ։ Դուք հիմա այստեղ եք գտնվում, բավական երկար ժամանակ ապրել եք այստեղ, Հայաստանի քաղաքացի եք։ Ինչ տարբերություններ եք դուք տեսնում այստեղի հայերի աշխարհայացքի եւ Իրաքի հայերի աշխարհայացքի մեջ։ Իրաքի հայը իր վրա ունեցել է այլ ազդեցություն, արաբական մշակույթի ազդեցությունը նաեւ, եւ այստեղ եղել է սովետական մշակույթի ազդեցությունը, չէ՞։ Տարբերությունները կան, ճիշտ է, մենք խոսում ենք հայերեն, չնայած որ կա արևմտահայերեն եւ արևելահայերեն։ Տարբերությունները կան եւ դժվարությունները տեսնում է ցանկացած արևմտահայ, որ գալիս է Հայաստան, եւ դրանք հաղթահարել այդ տարբերությունները շատ դժվար է, միանգամից չեն լինում։ Միգուցե անձամբ ես, ասենք, ինձ երկար տարիներ պետք է արդեն մի 14 տարի է Հայաստանում եմ եւ ինչ որ հարցեր կան, որոնք ինձ համար խոչընդոտ են։ Եթե ծնված լինես երկրում, բնականաբար քեզ համար ավելի հեշտ կլինի, բայց միակ բանը, որ մեզ պահել է, դա հայ լինելն է։ Դա է մեզ հույս տալիս, դա է մեզ ոգևորում։ Այնտեղ մի հետաքրքիր բան կար։ Մենք ապրում էինք մի թաղամասում, որտեղ տարբեր ազգերից մարդիկ կային, շատ հետաքրքիր է, քուրդ, հայ, ասենք, եւ այլ քրիստոնյաներ, եւ երբ որ, ասենք, շփվում էինք տարբեր ազգերի ներկայացուցիչները, իրար հետ շփվում էին, այդ խտրականություն չկար, դա էր գեղեցիկը Իրաքի համար։
Եվ երբ որ պատերազմը սկսվեց, բոլորը մասնակցեցին այդ պատերազմի, լինի հայ, լինի այլ քրիստոնյա կամ այլ ազգից. Սա ամենագեղեցիկ երևույթն է, որ այսօրվա օրով կարող եմ հիշել. Մեր հիմնական միջոցները շփման, ասենք, այցելություններն են եղել տարբեր ընտանիքների միջև, հետո կազմակերպությունները, որ կային, Իրաքում միությունները, այնտեղ կազմակերպում էին տաղավար տոներին, հավաքույտներ էին կազմակերպում եւ մենք պարտադիր մասնակցում էինք։ Օրինակ այնտեղ ասեմ, որ եկեղեցի, երբ որ գնում էիր, բոլոր հայերին տեսնում էր, ոնց որ հավաքույտի մի տեղ, ավելի հավատ կար դեպի եկեղեցի, դեպի քրիստոնեություն, իսկ այսօր ես դա չեմ նկատում, շատ քիչ է։ Եվ հուսով ենք, որ ավելի շատանա, շատ մարդիկ չգիտեն, թե ինչ է քրիստոնեությունը, ինչպես պետք է աղոթել, ինչպես մտնել եկեղեցի եւ այլն։ Եվ որ տեսնում ենք այստեղ մեզ համար ընդունելի չէ, երբ որ կինը մտնի եւ գլխաշոր գլխին չդնի, գլխաշոր շունենա։ Եվ այլ բաներ, հակ ու կապը պետք է այնպեսի լինի, երբ որ եկեղեցի ես մտնում, ինքն այնտեղ ամբես ենք վարժվել։ Եկեղեցի ես մտնում, պետք է եկեղեցական այսպես ասած կանոնները պետք է հարգես։ Այստեղ չկա այդ բանը։ Ինչ ձևով ուզում են, հակնում են, գալիս են, ասեն մտնում են եկեղեցի, դա մեզ համար օրինակ ընդունելի չէ։ Երբ այստեղ այդքան արտաքին ատրիբուտներին ուշադրություն չեն դարձնում, ինչքան որ հոգևոր տրամադրվածության ուղղակի հավատքին ենք ինքնին։ Հուսով ենք, որ այդպես լինի, բայց երբ որ դու վարժվել ես մի բան, այսինքն կինը պետք է գլխաշորով գա, որ ընդունված է եկեղեցում, պետք է այդպես լինի։ Ես նույնիսկ տերհարներից մեկին հարցրել եմ, թե ինչու այդպես է։ Մեկ խոսքով, ինքը պետք է ավելի քարոզեն, ավելի համբերատար մոդելանք այդ հարցին եւ փորձենք լուծել։ Հաղորդման հովանավոր Շահումյան Վին ընկերություն։ Դուք շատ լավ տեղյակ եք այն իրավիճակին, որ հիմա տիրում է Իրաքում, ինչ որ փոփոխություններ, դեմոկրատական վերափոխումներ եւ այլն։ Ինչ ապագա եք դուք տեսնում Իրաքի համար, որպես Իրաքում ապրած եւ այդ երկիրը ժողովրդին լավ ճանաչող մարդ։ Իմ կարծիքով Իրաքի միակ ճանապարհը, այսինքն միակ հույսն է, որ արաբները լինեն սուննա թե շիա, նրանք միանան, միասին գործեն, որովհետեւ ինչքան առանձին գործեն, երրորդ ուժերի համար կդառնան խոցելի, այսինքն Իրաքի միասնականությունը կխախտվի այն, ինչ որ խոսվում է այսօր այդ մասին, այսինքն քուրդերը կառանձնանան եւ շիաները եւ սուննները կառանձնանան ամեն մեկը տարբեր պետական միավորման մեջ, բայց հուսով ենք, որ դա չլինի։ Իսկ ինչ ապագա կցանկանայիք տեսնել Հայաստանի համար եւ առհասարակ Հայաստան սփյուռք կապերը, ինչ զարգացում կցանկանայիք, որ ապրեին ապագայում։ Նախ եւ առաջ կցանկանայի, որ Հայաստան սփյուռք չկոչվեր, լիներ մենակ հայեր, մենք հայերով, այսինքն Հայաստան սփյուռք անջատումը չլիներ, կամ որ մենք մեկ ազգ ենք, բայց այսօր չեն կարող խուսափել այդ անջատումից, որովհետեւ տարբերությունները կան, ինչպես ասացի։ Ինչքան շփումները շատնան, ինչքան անկեղծ լինեն ցանկությունները երկուստեք, ավելի հերանգարները շոշափելի կլինեն։ Ինչքան մենք արագ լուծենք մեր խնդիրները, եւ դրանից մեկը, ինչպես հեշտեցի, իրաքահայերի խնդիրն է, ավելի սպյուրքը կզգա, որ ունի հայրենիք։ Այսին հայրենիք անտարբեր չէ իր նկատմամբ։ Սպյուրքը ոչ թե միայն ֆինանսի աղբյուր է, այլ նաեւ կարիք ունի մայր հայրենիքին։ Ինչ կցանկանայիք, ինչ կմաղթեիք իրաքահայերին, ովքեր որ ապրում են Հայաստանում, եւ առհասարակ հայերին, ինչպես դուք ասացիք։ Առհասարակ հայերին, հայ ժողովրդին, այդ թվում իրաքահայերը, մենք կցանկանայի, ես կցանկանայի նրանց համբերություն, տոգունություն եւ լինեն իրենց պետության մեջ ավելի հարգված, քան որ մարդու իրավունքը ամենակարևոր իրավունքն է իմ կարծիքով։ Եթե դու ունես պետություն եւ հարգված ես այդ պետության մեջ, շատ դժվար կլինի հարգել այդ պետությունը։ Ուզում ես, հույս ունենում ես, սիրում ես, բայց երբ որ ոտնը հարվում են քո իրավունքները, այդ դեպքում շատ դժվար կլինի, դժվարությամբ կընթանա կյանքը, իմ կարծիքով։ Կարևորը մարդու իրավունքներն են այստեղ։ Դասնա այդ կարգախոսով հարգենք միմյանց իրավունքները։ Այո։ Սիրենք զմիմյանց եւ հարգենք զմիմյանց իրավունքները։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Շուկրան։ Իրաքը բացառիկ երկիր է, երևույթ մարդկության համար։
այն համաշխարհային քաղաքակրթության հնագույն պետությունների, շումերի եւ ակքադի ծննդավայրն է, հռչակավոր Միջագետքը, լեգենդար Տիգրիս եւ Եփրատ գետերով։ Իսկ հետագայում այստեղ առաջացավ հզոր եւ առեղծվածային Բաբելոնը։ Բիբլիական ավանդության համաձայն այս տարածքը երկրի վրա գտնվող դրախտի հիմնարար բեկորներից մեկն է, դրախտի, որն այժմ կորուսյալ է թվում։ Սակայն այստեղ ապրող ժողովուրդը իր առասպելական նախնիների անմահ հոգով, հավատով ու կամքով լեցուն շարունակում է պայքարել պատմական դժբախտությունների դեմ, հաղթահարել խոչընդոտները, ապրել, ստեղծագործել, ապացուցելով աշխարհին, որ քաղաքակրթությունների օրրան Իրաքի գոյությունն անվերջ է։ Պարզապես այն ժամանակ առ ժամանակ փոխում է իր ձևը, մշտապես պահպանելով իր հազարամյակների խորքից եկող իմաստությունն ու համամարտկային գանձերը։ Եվ կգա մի օր, երբ Իրաքը կանվանեն կրկին գտնված դրախտ։ Մեջ կարասները ոնց են գրկում, ոնց են սիրում ու պայպայում, հասունացող, հասակ առնող, համով գինում, որ իմանակ պիտի խմեք, իսկ խմելուց հետո արդեն կհասկանաք։ Վայելեք կարասի գինի։